Panul hoş yevortu yev sur poku. Amen. Սերնիներ, թող աստված օրհնի այսօրվա մեր աղոթքը, թող պաշտանունքը իրոջ առջև ընդունելի լինի և թող իրոք ամեն մի աղոթք անպատասխան չմնա մեր տիրոջ կողմից և մենք ուրախանանք այն բանով, որ աստված լսող աստված է և պատասխանող աստված է, փառք տիրոջ այս բանի համար։ Այսօր միասին ուզում եմ ընթերցել Դանիելի մարգարեություն առաջի գլուխը ամբողջությամբ. Հոր որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Հուդայի Հովակիմ թագավորի թագավորության 3-րդ տարում Բաբելոնի Նաբուկոդոնոսոր թագավորը եկավ Երուսաղեմ ու պաշարեց այն։ Եվ Տերը Հուդայի Հովակիմ թագավորին ու Աստծո տան անոտների մի մասը նրա ձեռքը մատնեց, և նա դրանք Մենարարի երկիրը, իր Աստծո տունը տարավ, նա սպասքներն իր Աստծո տան գանձարանը բերեց, և թագավորն իր ներքնապետ Ասպանեզին ասաց, որ Իսրայելի որդիներից թագավորական ու ազնևական սերնդից երեխաներ բերի, առանց արատի, գեղեցկադեմ, ամեն իմաստության ընդունակ ու գիտության տեղյակ, խելացի և արքունի պալատում կանգնելու ունակ տղաներ բերի ու սովորեցնի նրանց քաղդեացիների դպրությունն ու լեզուն։ Եվ թագավորը նրանց համար ամենօրյա ռոճիկ սահմանեց թագավորի կերակուրից ու ըմպած գինուց, որպեսզի նրանց 3 տարի սնուցանի, որպեսզի դրանից հետո թագավորի առաջ կանգնեն։ Նրանց մեջ էին Հուդայի որդիներից Դանիելը, Անանյան, Միսայելն ու Ազարյան, որոնց ներքնապետը անուններ տվեց, Դանիելին Բաղդասասար, Անանյային Սեթրակ, Միսայելին Միսակ, իսկ Ազարյային Աբետնակով։ Բայց Դանիելը որոշեց իր սրտում, որ ինքը իրեն չի պղծելու թագավորի կերակուրով ու նրա ամպած գինով, ու խնդրեց ներքնապետին թույլ տալ, որ իրեն չպղծի։ Աստված Դանիելին շնոր ու ողորմություն տվեց ներքնապետի առջև, և ներքնապետը ասաց Դանիելին. «Ես վախենում եմ իմ Տեր թագավորից, որ ձեր ուտելիքն ու ըմպելիքը սահմանել է, քանի որ ինչու ձեր երեսները ձեր հասակակից մանուկների երեսներից դալուկ տեսնի, ու իմ գլուխը վտանգեք թագավորի առաջ»։ Եվ Դանիել ասաց մեր սարին, ում ներքնապետը նշանակել էր Դանիելի, Անանյայի, Միսայելի ու Ազարյայի վրա. «Աղաչում եմ, 10 օր փորձիր քո ծառաներին, թող մեզ ուտելու համար ընդեղեն տան ու խմելու համար ջուր, և մեր դեմքը և այն տղաների դեմքերը, որ թագավորի կերակուրից են ուտում, թող քննվեն քո առաջ, և քո տեսածի համաձայն վարվիր ծառաների հետ»։ Եվ նա լսեց նրանց այդ հարցում, և նրանց 10 օր փորձեց, և 10 օրից հետո նրանց դեմքերը ավելի լավ էին, իսկ մարմինները ավելի գեր, քան թագավորի կերակուրից ուտող տղաները։ Այսպես մեր սարը նրանց թագավորական կերակուրն ու գինին վերցնում ու նրանց ընդեղեն էր տալիս։ Աստված այս 4 տղաներին գիտություն ու ճշմարտություն տվեց ամեն տեսակի դպրության ու իմաստության մեջ, իսկ Դանիելն ամեն տեսիլք ու երազ հասկանալու ունակ էր։ Երբ սահմանված օրերը լրացան, թագավորը հրամայեց բերել նրանց, ներքնապետը նրանց Նաբուկոդոնոսորի առաջ բերեց, և թագավորը խոսեց նրանց հետ, և նրանց մեջ Դանիելի, Անանյայի, Միսայելի ու Ազարյայի պես մեկը չգտնվեց, ուստի նրանք կանգնեցին թագավորի առաջ։ Իմաստության ու գիտության վերաբերյալ այն բոլոր բաների մասին, որ թագավորը հարցուփորձեց նրանց,
տեսա, որ նրանք իր թագավորության մեջ եղող բոլոր մոգերից ու աստղագետներից տասնապատիկ ավելի են, և Դանիելը մնաց մինչև Կյուրոս թագավորի առաջի տարի, ամեն։ Այս հին ուղտը, երբ որ կարդում ենք, շատ հետաքրքիր է, սիրելիներ, բայց ցավով ենք ասում, որ երբեմն հանդիպում ես ճակերտավոր քրիստոնյաների, ովքեր չեն ընդունում հին ուղտը, ասում են, մենք նոր ուղտի զավակներ ենք և հին ուղտը կարծես թե չեն կարդում կամ ինչ-որ հատվածաբար են կարդում, բայց շատ սքանչելի է պատմությունները մարգարեական գրքերից, մենք շատ լավ դասեր ենք խաղում մեր կյանքի մեջ, և այսօր էլ այս փոքրիկ հատվածից եկեք մտորենք, տեսնենք ինչ կարող ենք սովորել։ Պատմությունը շատ հետաքրքիր է։ Աշխարհի այդ ժամանակ Հիսուս Քրիստոսից առաջ եղող հսկա թագավորություններից մեկը, Բաբելոնի թագավորը Նաբուկոդոնոսորը, հարձակվել էր Երուսաղեմի վրա և պաշարել էր, գերի էր վերցրել։ Հիշում եք, ամբողջ Իսրայելը Սողոմոն թագավորի այդ արածից հետո, հիշում եք, երկու թագավորությունների կիսվեց, հա, և այդ մեկ թագավորության վրա, որ հարձակվել էր Նաբուկոդոնոսոր թագավորը, հրաման էր տվել, որ այդ գերիների մեջից թագավորական սերնդից եղող գեղեցկադեմ շատ լավ պատանի երիտասարդներին ասել էր, որ գերության վերցրեն։ Հետաքրքիր է, տեսեք, թշնամին հարձակվել է և այդ ազգի երիտասարդությանը, այդ ազգի պատանիներին, այդ սերնդին գերիա վերցնում հետաքրքիր նպատակի համար։ Գերության վերցնելուց հետո տեսնում ենք, որ հրահանգ է տալիս, որ այս գերիները, որոնց թվում էին Դանիելը և իր երեք ընկերները, պետք է ամբողջությամբ վարժվեին այդ թագավորության, թե կրոնին, թե ծեսին, մշակույթին, գիտությանը, ամեն ինչին, և երեք տարով դպրոց էր ինքը բացել, այսպես ասած, և այդ գերի պատանիներին ուղարկեց այդ դպրոցը, որպեսի իրանք ամբողջովին սովորեն այդ մշակույթը։ Տեսեք ինչ հետաքրքիր բան է, մոտ 14-15 տարեկան պատանի երեխաներ էին այս Դանիելի այդ ժամանակ իր ընկերների հետ, և մենակ այս 4-ը չէին, այս 4-ի հետ նաև շատ հրեա երեխաները, պատկերացրեք ծանր իրավիճակ, սիրելիներ, ծնողներից կտրված, ազգուտակից կտրված, իրանց սիրած երկրից կտրված մարդիկ հայտնվել էին գերության մեջ, մի գերություն, որ իրենք ոչ մի իշխանություն չունեին, ոչ մի բան չէին կարող այլևս իրենք անել, իրենք հայտնվել էին ստրկության մեջ, և իրանց, այսպես ասած, կյանքը այլևս կարծես թե իրենք չէին տնորիներ։ Տեսնում ենք, որ սիրելիներ, այս երիտասարդների հետ շատ ուրիշ երիտասարդներ են, պատանիներ են կային գերության մեջ, և 5-րդ տունը ասում է, թագավորը նրանց համար ամենօրյա ռոճիկ սահմանեց թագավորի կերակուրից ու ըմպած գինուց, որպեսզի նրանք 3 տարի սնուցանվեն և թագավորի առաջ կանգնեն։ Նրանց մեջ էին Հուդայի որդիներից Դանիելը իր 3 ընկերների հետ, և 8-րդ համարի մեջ հետաքրքիր է ասում, բայց Դանիելը որոշեց իր սրտում, որ ինքը իրեն չի պղծելու թագավորի կերակուրով ու նրա ըմպած գինով, ու խնդրեց ներքնապետին թույլ տալ, որ ինքը չպղծվի։ Ինչ էր տեղի ունեցել, սիրելիներ, այդ թագավորության ժամանակ, եթե մի մարդ թագավորի հրամանը չկատարեր, ինքը արժանի էր մահվան, սպանվելու էր տեղ ու տեղը։ Եվ այս թագավորը այդ գերիների համար հետաքրքիր բան էր որոշել, սնունդ էր հատկացնում, իր կերած սնունդից պետք է ուղարկեին նաև այդ գերի ընկած պատանիներին։ Ինչ կար այս սնունդի մեջ, որ այս Դանիելը իր 3 ընկերների հետ չէր ուզում այդ սնունդը ուտել, որ պղծվեր։ Շատ զարմանալի մի բան, Նաբուկոդոնոսորի ժամանակ եւ առասարակ այդ կրապաշտ այդ ազգերի մեջ, երբ որ մի սնունդ պետք է ուտեր թագավորը, ինքը նախ այդ սնունդը տանում ընծայում էր կուրքերին, շատ հսկա կուրքեր կային այդ ժամանակ, և այդ կուրքերի առաջ դնելով այդ ընծայված կերակուրը դնում էր նախ կուրքերի առաջ, հետո այդ կերակուրը վերցնում, բերում էր թագավոր ինքն էր ուտում, և հետո փոխանցում էր այդ գերիներին։ Եվ հավանաբար Դանիելը
Եվ իր երեք ընկերները գիտեին, որ այդ կերակուրը որտեղից է գալիս։ Եվ իրենք որոշում կայացրեցին։ Այս 8-րդ համարը ես ուզում եմ, որ այսօր մեր սրտերի մեջ դաջվի։ Բայց Դանիելը որոշեց իր սրտում, որ ինքը իրեն չի պղծելու թագավորական կերակուրից։ Եվ ինչա լինում, սիրելիներ։ Այս Դանիելը այդ ներքնապետին ասում է. «Մեզ փորձի, 10 օր ժամանակ դու մեզ ընդեղ են բեր, բուսական կերակուր ու ջուր», ասում է, «ընդեղ են, հա, խոտեր, բեր մենք ուտենք և 10 օր հետո համեմատի, հլը տես, մեր տեսքը, եթե այդ մյուս գերիների տեսքից կտարբերվի, մենք այդ ձևով կուտենք»։ Բայց ինչ է անում, 10 օր հետո այս ներքնապետը փորձելուց հետո ինչ է տեսնում, որ այս 4 հոգու տեսքը ավելի գեղեցիկ է, ավելի լավ է, մարմինները ավելի փարթամա, դեմքերը դալուկ չի, քանց են մյուսներինը։ Եվ այսպես 3 տարի շարունակ Դանիելը իր ընկերների հետ սնվում այդ կերակուրով և թագավորական սեղանից ոչինչ չեն ուտում։ Ինչ եք մտածում, այդ գերիների մեջ ուրիշ հրեաներ կային, այո կային, բայց մեզ Աստծո խոսքը ասում է, որ այս 4 երիտասարդները հավատարիմ մնացին։ Դանիելը և իր ընկերները իրենց սրտի մեջ որոշում կայացրեցին չուտել այդ կերակուրից, որպեսի չպղծվել։ Եվ երբ որ այս օրերը լրանում է, այս բոլոր այդ գերիներին, այդ դպրության, այդ ամեն ինչը, որ անցել էին, սովորել էին, 3 տարի հետո վերում կանգնացնում են թագավորի առջև։ Եվ թագավորի առջև կանգնեցնելուց հետո թագավորը սկսում է նայել, հարց ու փորձ անել, և քննելուց հետո տեսնում է, որ այս պատանիները իր մոգերից 10 անգամ ավելի շատ իմաստություն, գիտություն ունեն, և Դանիելի համար էլ ինչ է ասում, ասում է, որ նրան երազներ մեկնելու նաև այս շնորհն է ունեն։ Հիմա սիրելիներ, այս պատմությունը լոկ պատմություն կմնա, եթե մենք այս պատմությունից դաշ չկավենք։ Եկեք անդրադառնանք այսօրվա մեր օրերը, նայենք մեր ժամանակներին և մեր կյանքին, սիրելիներ։ Այսօր մեր կյանքի մեջ էլ շատ դժվարությունների ենք հանդիպում, խնդիրների առաջ ենք կանգնում, սիրելիներ։ Հավանաբար այս Դանիելը և իր ընկերները միգուցե իրենց ծնողները իրենց պատմել են իրենց Աստծո մասին, և իրենք լինելով Իսրայելի սերնդից, իրենք գիտեին, որ իրանք ծառայում ու պաշտում են մեկ Տիրոջ, երկինք-երկիր ստեղծող Աստծուն։ Եվ այս պատանիները իրենց սրտի մեջ որոշում էին կայացրել։ Տեսեք, մեր կյանքի մեջ, անկախ նրանից մենք դժվարությունների մեջ ենք, ուրախության մեջ ենք, ինչ վիճակի մեջ ենք, մեր հաղթանակի գրավականը կայանում այստեղ, երբ որ մենք մեր սրտի մեջ որոշում կայացնենք, հավատարիմ մնանք Աստծուն, հավատարիմ մնանք իր խոսքին, հավատարիմ մնանք մեր կատարած ուխտերին։ Տեսեք, մի քանի պատանիներ այդ տարիքում գիտակցում են, ինչ գիտակցություն ասա, այս իրենց որոշում կայացնելը հավասար է մահվանը, ինչու, որովհետև իրենք գիտակցում են, որ եթե այդպես որոշում են կայացրել, այլևս պիտի չուտեին, ու հանկարծ Նաբուկոդոնոսորը իմանար այս տեսակվան, իրենց մահ էր սպառնում, բայց անգամ այդ սպառնալիքի տակ, իմանալով, որ այդ կերակուրները, կուրքերի առջև դրվող կերակուրը, այլևս իրանք պիտի իրանց բերանը չդնեն, այս բանը հստակ իրանց սրտի մեջ որոշելով, տեսնում ենք, որ Աստված էլ իրենց այդ ներքնապետի առջև շնորհ գտնել է տալիս։ Սիրելի քույրեր և եղբայրներ, չկա այդպիսի մի բան, երբ որ մենք մեր կյանքի մեջ սրտանց ուզենանք որոշում կայացնենք ինչ որ մեղքի հաղթելու, և Աստված մեզ զորություն չտա այդ մեղքը հաղթելու համար։ Մի օր մեքենայի մեջ էինք, մի տաքսու վարորդ կար, մինչև տեղ հասնել է, առիթ եղավ, այս վարորդին վկայեցի, և այս վարորդը ասեց, ինչ ասում ես, ընդունում եմ, բայց ինձ մի բան ասա էլի, ոնց ես ծխելուց ազատվեմ, իմացավ սպորտսմենը, ասում է, ոնց ազատվեմ, ասի ես մենակ մեկ ձև գիտեմ, բայց եթե դու խոստանաս, որ կանես, այդ մի ձևը կասեմ, հաստատ օգնում է, անհնար է չօգնի։ Ասեց, հա, ասա, մինչև ասել է, ասի մի հատ, բայց քեզ հարց ունեմ տալու։ Ասեցի, սրտանց ասա ինձ, դու սրտանց ուզում ես թողնես այդ ծխելը, թե ոչ։ Սես նայես դեմքիս, ժպտաց ասես, ճիշտը, որ ասեմ չէ։
ասեց իմ մեթոդը չի աշխատում էլ, վերջ, չեմ կարա քեզ օգնել։ Հավատացեք, մեր կյանքի մեջ պահեր կան, որ կախված են մեր որոշում կայացնելուց։ Ինչ որոշում եմ ես կայացնում, ինչ որ հարցի ժամանակ։ Ինչ որոշում եմ ես կայացնում, որ Աստված փառավորվի այդ որոշման։ Դանեն ինչի համար էս որոշումը կայացրեց։ Ոչ թե իր հաճույքի համար, այլ ինքը որոշեց չփղծվի այդ կերակուրներից, որովհետև ինքը գիտի իր մարմինը ում է պատկանում, ինքը ում է պաշտում, եւ գիտի այդ կուրքերի կերակուրը իր մեջ գալով ինքը Աստծու խոսքին հակառակ քայլեր գնալու։ Եվ որոշում կայացրեց չանի էս բանը։ Մեր կյանքի մեջ շատ կարևոր է այս տեսակ որոշումներ կայացնելը։ Շատ քույրեր եղբայրներ եմ հանդիպում, որ մարդիկ ասում են, թե ոնց կլինի, ինչ կլինի, որոշում են մի բան, անում են մի այլ բան, չի ստացվի այսպես։ Որոշումը կայացնելուց հետո, հավատքով էս որոշումը կայացնելուց հետո գործնական քայլ է պետք անել։ Տեսեք, Դանիել այդ որոշում կայացնելուց հետո չմնաց այդ որոշման վրա։ Ինչ արեց։ Գործնականում անցան առաջ։ Ասեց մեզ այդ կերակուրից մի բեր։ Մեզ բերեք ջուր եւ ընդեղեն։ Եվ 10 օր ասեց փորձի։ Ինչ եք մտածում, միգուցե այս 10 օրվա ընթացքում կասկածներ առաջանային, որ բա որ նիհարես հեսա, բա որ դեմքդ վատ լինի, Դանիել, ինչ եք մտածում, Սատանան կարարսես մտքեր բերի, չէ՞, մեր կյանքի մեջ է։ Երբ որ մենք հստակ որոշում ենք կայացնում Տիրոջը հետևելու, հստակ որոշում ենք կայացնում, որ Տեր, ես այս մեղքը չեմ գործելու, որ դու փառավորվես, ես քեզ անհնազանդ քայլ չեմ անելու, որ քո անունը բարձրանա, մեկ է կտեսնես մտքեր կարակա։ Բավոր չլնի, կասկածներ գա, վախեր գա, եւ այս տեսակ բաների մեջ սկսում է մեր մտքի մեջ, մեր սրտի մեջ պատերազմը։ Բայց մենք Աստծո խոսքից գիտենք, չէ՞, որ ասում է, հավատքի փորձությունը լինելու է, բայց ասում է իմաստություն խնդրեք Աստծուց այդ փորձությունների ժամանակ եւ երկմի ձևով մի խնդրեք, որովհետեւ երբ որ երկմտելով եք մենք խնդրում, հաստատ չենք ստանա։ Մենք պետք է կատարյալ հավատով, կատարյալ վստահությամբ հենվենք Աստծո խոստումների վրա։ Եվ շատ քրիստոնյաներ այսօր ինչու հաղթանակած չեն, մոռանում են Աստծո խոստումները, որ Աստված մեզ խոստումներ ա տվել։ Եվ երբ որ մենք այդ խոստումների վրա հենվելով գործնական մեր քայլը շտկենք, օրտություն մենք ժառանգենք, ոնց որ Դանիելը։ Երբեմն մարդիկ կան ասում են, պարապ չեն, ժամանակ չունենք, եկեղեցի գնանք, ժամանակ չունենք, Աստծո խոսքը կարդանք, աղոթենք, աղոթքի գնանք, ժամանակը միշտ էլ կա, սիրելիներ։ Ինչ ա, մենք որ այստեղ գալիս հավաքվում ենք, պարապ գործերից ենք ազատվել, որ եկել ենք այստեղ հավաքվում ենք։ Շատ երիտասարդներ են պատճառ են բերում քնություններս, դասերս, ժամանակը եւ այլն, ամուսնությունը, ընկերությունը։ Հավատացնում եմ, սրանք երկրորդային հարցեր են։ Եթե ես իմ սրտի մեջ որոշում եմ կայացնում Տիրոջը հետևելու, ամեն բան իր տեղը կգտնի։ Ամեն ինչ, Աստված նայում է մեր սրտին։ Տեսեք Դանիելը 8-րդ համարի մեջ ասում է իրենք իրենց սրտի մեջ որոշեցին, որ չփղծվեն, եւ Աստված ասում է Դանիելի շնոր ու ողորմություն տվեց ներքնապետի առջեւ։ Աստված նայում է մեր սրտի որոշումներին։ Աստված նայում է իմ եւ ձեր շարժառիթներին։ Ես սրտանց եմ ուզում, որ փոխվեմ, սրտանց եմ ուզում այս մեղքից ազատագրվեմ, թե այդքան էլ չեմ ուզում։ Հոժար չեմ, Աստված նայում է մեր սրտին։ Եվ երբ որ մենք կատարյալ որոշում ենք կայացնում, անմնացորդ նվիրումով Աստծուն հետևելու, Աստծո խոսքը լսելու, Աստծուն բարձրացնելու, Աստված օգնում է մեզ, ես չգիտեմ ոնց, բայց ինքը օգնում է եւ մենք այս բաները տեսնում ենք, սիրելին։ Ինչ է տեղի ունենում։ Այս բանից հետո 3 տարի Դանիելը իր ընկերների հետ սնվում են այդ կերակուրով։ Եվ այ քեզ զարմանք եւ այ քեզ հրաշ, Աստված ավելի բարձր տեղեր է բարձրացնում Դանիելին եւ իր 4 ընկերներին։ 3 տարի լրանալուց հետո տեսնում ենք, որ Նաբուկոդոնոսորը ընտրում է այս 4 օգու ամբողջ այդ գերիների, այդ ստրուկների մեջից, ովքեր անցել էին այդ գիտությունը, այդ ամեն ինչ ունեին, բայց Նաբուկոդոնոսորը ընտրում է այդ 4 պատանիների, 4 երիտասարդներին եւ բարձրացնում է ամենքից վեր։ Սիրելի քույրեր եղբայրներ,
Այսօրվա մեր որոշումից է կախված, թե մեզ Աստված ինչքան պետք է բարձրացնի։ Մենք երբ որ խոնարհվենք, խոնարհվենք Աստծո խոսքը կատարելու մեջ, խոնարհվենք Աստծո պատվիրանը լսելու մեջ, կտեսնենք, որ Աստված կբարձրացնի սիրելու մեջ։ Ուրեմն այս փոքրիկ պատմությունից մենք տեսնում ենք, որ մեր որոշումից կախված է մեր հետագա կյանքի ընթացքը։ Ոչ մի վախ, ոչ մի մահվան սպառնալիք այս պատանիների վրա չազդեցին։ Այսօր ինչքան մարդիկ կան, մենք այսօր ոչ գերության մեջ ենք, ոչ էլ ինչ-որ ստրկության մեջ, բայց փոքր բաների մեջ, մեղքերի մեջ, մարդկանց ինչ-որ մեղադրանքների մեջ, շրջապատի ազդեցությունների տակ, շրջապատի վախից ելնելով, որոշ մարդկանց վախից ելնելով, մենք այսօր հեշտությամբ կարող ենք ուրանանք Աստծուն, հեշտությամբ լքենք իր խոսքը, հեշտությամբ թողնենք մեր հոգևոր կյանքը, ինչ որ մարդիկ կարան ծաղրեն, ինչ որ մարդիկ կարան անպատիվ խոսքեր ասեն, ձեռ առնեն եւ այլն, եւ մենք այս բաներից դրթված մեկ է տեսնում ենք, թողնում ենք Աստծուն, չպետք է այսպես լինի։ Երբ որ իմ որոշումը հստակ է, ես պատրաստ եմ մահվան կերպարանքը վերցրած, թե ծաղրանքների դեմ, թե ամոթանքների դեմ, ամեն ինչի դեմ, միայն Աստծուն նայելով գնալ առաջ։ Այսօր ինչ ենք մենք անում, սիրելիներ։ Արդյոք դու ձեր սրտի մեջ այս որոշումը կայացրել եք, որ դուք էլ պետք է Դանիելի նման հավատարիմ մնաք Տիրոջը։ Եկեք չպղծվենք այս աշխարհի կերակուրներով։ Եկեք չպղծվենք սատանայի հրամցրած ամեն տեսակի համեղ ու չգիտեմ ինչ կերակուրներով։ Ամեն տեսակի մեղքերի մեջ չմնանք։ Մենք Աստծո խոսքը լսելով, Աստծո խոսքը ընդունելով, եկեք մեր կյանքերը փոխենք։ Եկեք կարողանանք Տիրոջը հավատարմություն ցույց տալ ամենափոքր բաների մեջ, ամենափոքր։ Այդ որոշումը ոչ մեկ չէր տեսնում։ Որոշումը մի բան է, որ դուք երբ որ կայացնում եք ձեր մեջը, ձեր սրտի մեջը, դուք ինքներդ եք ներկուստ հասկանում, որ դուք որոշում կայացրեցիք, չանեք այդ բանը կամ անեք այդ քայլը։ Բայց մեր սրտի ծածուկ անկյունները Տերը տեսնում է, եւ այսօրվա մեր կայացրած որոշումների հիման վրա Աստված մեր կյանքի մեջ վարձահատույց է լինում։ Շատ է եղել վկայություններ ենք լսել, որ մարդիկ դժվարությունների մեջ են եղել եւ իրենց սրտի մեջ որոշում են կայացրել Տիրոջը այս բաների մեջ նվիրվելու։ Եվ հետո լսում ես այդ մարդկանց վկայությունները, տեսնում ես Աստված իրանց աղոթքներին պատասխանելը։ Հետաքրքիր մի բան ասա, սիրելիներ։ Մարդիկ իրենց սրտի մեջ ուխտեր են արել, պահել են այդ ուխտը եւ տեսել են Աստված ինչպես է իրանց օգնել։ Եվ այսօր էլ այդ Աստվածը Դանիելի եւ իր երեք ընկերների պաշտած Աստվածը նույնն է, երեք այսօր եւ հավիտյան։ Եվ մենք էլ եկեք այսօրվանից մեր կյանքի մեջ որոշում կայացնենք մաքուր մնալու այս աշխարից, մաքուր մնալու ամեն տեսակ կուրքերի զոհված կերակուրներից։ Եվ ավելի լավ է մենք Տիրոջ խոսքով, բայց կարողանանք ամենաքիչ, այսպես ասած, սնունդը, հա, վերցնենք մեր մարմինների մեջ, բայց կարողանանք Տիրոջը հավատարիմ մնալ, քանզի թե գունավոր պղծված կերակուրներ ուտելով Տիրոջ առջև անհնազանդություն ցույց տան, սիրելիներ։ Տերը թող մեզ օրհնի այս որոշումների մեջ, որ մեր սրտից ելած որոշումներով Աստված նայում եւ օրհնում, որովհետեւ երբ որ դու որոշում ես կայացնել, քո որոշման մեջ կա քո կամքի դրսևորումը։ Դու հոժարությամբ ես գնում Տիրոջը ընթառաջ։ Մենք հոժարությամբ մեր կամքի գործադրմամբ քայլ ենք անում, որ Աստված տեսնելով մեզ օրհնի։ Դրա համար սա շատ կարևոր է, սիրելիներ, սովորենք որոշում կայացնել։ Եվ առաջ անցնելով հիշում եք հետաքրքիր մի դրվագ էր այս երիտասարդների կյանքի մեջ, դարձյալ որ իրենց որոշումը օգնեց իրենց կյանքի մեջ։ Եվ դարձյալ թագավորը հրաման էր հանել, որ ովքեր չերկրպագեն այդ հովտում հավաքելով իր արձանին, չերկրպագեն, կրակե հնոցը պիտի նետվեն։ Հիշում եք ինչ տեղի ունեցավ։ Դարձյալ այս պատանիները իրենց սրտի մեջ կայացրած որոշումը չփոխեցին, մնացին հավատարի, բայց մեկ բան էլ ասացին։ Ով թագավոր ասացին։ Եթե Աստված, մենք գիտենք, որ այս կրակներից մեզ ազատելու է, որ դու գցես, բայց եթե անգամ չազատի էլ այդ Աստվածը, մենք չենք դադարելու իրեն պաշտելուց։ Այսա, այս տեսակ որոշում եք եք կայացնենք, որ երբեմն մենք բաներ ենք որոշում, ասում ենք, դե թող Աստված անի, բայց երբեմն Աստված, որ չի կատարում այդ պայի մեր խնդրանքը, մենք խռովում ենք։
Մենք հեռանում ենք։ Դե Աստված վայս արել է, ինչի չարեցի։ Թողնում ենք իրան։ Եկեղեցի չեն գնում, աղոթ չեն կանում, սկսում ենք չկարդալ, ինչու՞։ Որովհետև այս բանը ես որոշեցի, Աստված, բայց ինչի դու չարեցիր։ Սենց հավատք չեն իրենցը։ Ասում են, եթե Աստված անգամ թույլ տա մենք այստեղ այրվենք, էլ մեզ չազատի են հանգարց, միևնույն է, մենք այդ ասում պիտի պաշտենք։ Մենք էլ սիրելիներ, այսօր այս որոշումը եկեք անենք։ Կապ չունի մեր խնդրանքը կլինի թե չէ, բայց մի բան, որ մենք որոշել ենք ամեն մեկը ստիրոջը նվիրված ապրենք մինչև իրա գալուստը, եկեք չհրաժարվենք այս որոշումից, անկախ նրանից մեր կյանքի մեջ նեղություններ կունենան, ուրախություններ կունենան, ժամանակավոր դժվարություններ կունենան, եկեք մենք չթողնենք, այս որոշումը մեր սրտի մեջ հստակ լինի։ Եվ ամեն օր, ինչու՞ չէ, երբեմն հիշենք, որ օրերից մի օր մենք դարձի ենք եկել, չէ՞։ Ես 1998 թվականին անկեղծ զղջացի, որոշեցի Աստծուն իմ կյանքս նվիրեմ, և շատ լավ է, ժամանակ առ ժամանակ մենք հիշենք, որ տիրոջը նվիրվել ենք, և երբեք այս ճանապարհից հետ պետքա չկանգնենք։ Տերը թող օրհնի մեզ, զորացնի մեզ, որպեսզի իր կամքի ամեմատ, որ մենք էլ կարողանանք այդ տեսակ մահվան կերպարանքը մեր վրա վերցրած, այսօր, այս մեր ժամանակների մեջ, ոչ մի դժվարության, ոչ մի հիվանդության, ոչ մի խնդրի, ոչ մի զբաղվածության չնայելով որոշում կայացնենք տիրոջը հետևելու։ Եվ այս մեր որոշումը, եթե սրտանց է, հիշեք, որ Աստված տեսնելով օրհնելու է մեզ, մեր կյանքը, մեր ընթացքը, ոնց որ Դանիելի և իր ընկերների։ Տերը թող զորացնի ամենքիս իր անվան ու հարքի համար։ Ամեն։